Ավտոբուսի հարց կան, հա, այդ մրցույթ է, չի կարելի, չէ, բավական է, նոր ավարտում է, հա, ո՞նց ավարտում է, դե երկու կամպանիա է մասնակցում, մեկը շահեց, մյուսը հիմա լույս կա, որ այդ տատը կավարտվի։ Դե հաղթեցինք, իրանք ավտոկազմակերպությունը չկարողացավ ժամկետում ավտոբուսները բերել։ Իրա այդ բանկային երաշխիք բանկ քաշեցինք, որ նոր մրցույթ անենք։ Ինչի գնաց չգիտես, ինչի դիմեց դատարան, երբ մենք ամեն ինչ ճիշտ ենք արել, դատարանը համարեց, որ քրքին ճիշտ է արել։ Հիմա ես զբաղվում եմ, այսինքն այդ մեր օրակարգում այդ հարցը, որ այդ մարզային համակարգով բոլոր ճյուղերի տրանսպորտային հարցեր լուծվի։ Բարով վարչապետ, ամենաշատ տեխնիկական սովորի խաղողն է մեր գյուղում, Հայաստանի մասշտաբով։ Խնդիր ունեն խաղի դների հետ կապված, մթերման հետ կապված։ Մենք էլ ամեն տարի աջակցում ենք, բայց մյուս կողմից էլ պետք է արդեն հասկանանք, որ այդ խաղը սորտերի փոփոխություն պետք է։ Ես համաձայն եմ, պետք է արդեն սկսեք գինո սորտեր։ Ես դրիվ համաձայն եմ ձեր հետ, որը դրա համար մենք աջակցության ծրագիր էլ ունենք, չէ՞։ Ժամանակատար եղբայր, բայց հիմա ինչ անենք, տեսեք, չէ՞, տեխնիկական սորտ ձեր դուք։ Այդը խորտայի լուծումը շեշտ դրել է կոնյակի վրա, այնտեղ ոչ շուկայի խնդիր ա եղել, ոչ ես, ոչ ես, ոչ ես։ Հիմա աշխարհը փոխվել է, իրադրությունը փոխվել է, շուկան փոխվել է, գյուղատնտեսությունն է շուկային համապատասխան պետք է փոխվի։ Այսօրվա հարաբերություններում պետությունը ոչ առնող է, ոչ ծախող։ Ես համաձայն եմ։ Երկրորդը, այդքան մեկ տարիներով խորհուրդ ենք տալիս ձեզ, խնդրում ենք խորդորվեք, ասում ենք խաղողագործներով հավաքվեք, մի հատ ձևավորեք միություն, որ ընդունողների հետ միասնական ձայնով կարողանաք խոսալ։ Որովհետև այդ ինչ որ դուք ասում եք, մարդը գնում է պայմանավորում, չգիտեմ ոնց է պայմանավորում, իր խաղողը թանկ է ծախում, մյուս էժան է ծախում, որ բոլորդ համախմբվեք, կարենակ, նույնիսկ մի գյուղում չի հնարավոր լինում դա անել, ես չեմ ասում հանրապետությունը, բայց ընդհանուր, եղբայր, տեսեք, դուք հիմա դուք ասում եք, այ կառավարություն, այս խնդիրը կա, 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 ասում եք շատ լավ, այդ խնդրի լուծումն է սա, այս խնդրի լուծումն է սա, այս խնդրի լուծումն է սա, այդ խնդրի լուծումն է սա, դե ասում ես մեռնեմ քեզ, չի լինի, բա ի՞նչ անենք, ասա, ասա, արի, արի դու ստե, տարբեր չէ, արի դու ստե, տարբերություն ենա, տարբերություն ենա, որ արի գնա, տարբերություն ենա, որ համաձայն ես, ասա, ի՞նչ անենք, ասա, հոգա այդ մարդը ախպեր 200 տոննա պայմանագիր ա գրել, գնա դոկումենտները բացնա, 200 տոննա պայմանագիր, 5 հեկտար այդի ա պետք, դիտի չունի այդ, այդ ամառը ուրիշ խնդիր ա, հիմի սպասի, բախտես էս ա բերում, լավ արջապետ, նայ ուզում եմ տեղեկացնել, որ օրեր առաջ թվայնացման խորհրդում մենք հաստատեցինք այն նախագիծը, որը որ նախորդ տարի մենք խոսում ենք, նույն Արարատի մարզի այցելության ժամանակ մենք ասում ենք, որ պետք է մենք ունենանք խաղաղագործության ռեստր, այդ ռեստրը նրա համար է, որ այն խաղաղագործները, որոնք որ իրոք խաղ են ճանաչում, իրենց իդենտիֆիկացրել են, իրենք այդ ռեստրում գրանցվում են, իրենք ունենում են քարտ, մենք հիմա այդ գործընթացի ուղղությամբ են։ Վերամշակողը միայն իրավունք է ունենում այդ քարտով ունեցողներից ձեռք բերել խաղող։ Շատ լավ է։ Եվ մի վերամշակողը նույն այգու հետ կապված տարբեր պատմություններ ենք լսում, որ կարող է 15 անգամ տարբեր գործարաններ մտնել, դա կբացառվի։ Շատ ուրախ եմ, ծախելը կբացառվի։ Այո, եւ հետեւաբար այս համակարգի աշխատելը, մենք համակարգը արդեն այդ ուղությամ գնում ենք։ Ինչքան է ժամանակատարը, ինչքան շուտ սկսենք, ինչքան շուտ կա։ Ես համաձայն եմ։ Որտեղ պարզա, որ բոլորս խնդիր ունենք, այսօրվա ձմեռվա, երեխու դպրոցի, ուսման վարձի եւ այլն, այդ ամենով հանդերձ մեկը պետք է սկսենք։ Պետքա խաղողի սորտերի բաշխումը փոխվի, պետք է գյուղատնտեսությունը փոխվի, պետք է գեգործությունը փոխվի, պետք է անասնապահությունը փոխվի, ասենք հիմա ես նոր մտել եմ պատահաբար մի հատ բան, մի հատ տնտեսություն, հա մարդիկ ասում են լավ է, վաճառվում է, գոհ են եւ այն, հույս ունեմ ճիշտ է, բայց ես այդ մարդկանց թե մեջ ախր չարչարվում են, իրանցից ասեմ որ չարչարվում են, հասկանում եք այդ մեր ընկալումը, որ գյուղատնտեսությունը տենց բատրակային աշխատանք է, որ մարդը պետք է տարապի, չարչարվի, բան, ձեռները ճակած, բան, երեսը ճակած, ոտները մազող, ձեռները մազող, այդ տրամաբանությունը պետք է փոխվի, որովհետև այդ չարչարանքը չի
հələ մի բան էլ չի բերում են արդյունքը, որը կարելի է ստանալ առանց չարչարան։ Այսինքն մենք պետք է տրամադրվենք, մենք հիմա այն ինչի ասի եկեք ստե, մենք հիմա չկա տենց գործի, որ մենք կնոք են սեղմենք, երկու շաբթի օրը վեր կենանք տենանք, ասենք արա սաղ կուտ։